Ձեր հարցն է ավելորդ հոգ ստեղծելի համար։ Նրանք ովքեր հիմար բաներ են տարածում եւ մտածում են, որ իրենք գնում են իրական քարոզչության։ Նման խնդիրներ չկա։ Ձայնագրության մեջ ոչ մի անծանոթ բան չկա, առավել եւս զանգողը զանգահարել է աշխատանքի պահին, ոչ թե ինքն է զանգահարել, այլ իրան է զանգահարել եւ խնդիրներ է առաջադրել, որ որտեղ ընտրեն, ինչ անեն։ Հետեղ որևէ խնդիր չկա եւ ես չեմ ուզում շարունակել, առավել եւս եթե որոշակի բանի տեղ դնող լինեի, ով որ տարածել է այդ խնդիրը, նրան անպայման դատի կտայի։ Տարոն Մարգարյանն ասել է, եթե փաստորեն պարզվի, որ ձեր հարցը եղել է աշխատանքային ժամին, ուրեմն ըստ էության աշխատանքային ժամին որևէ այլ դիտարկում, քարոզչություն, որևէ բան չի կատարվել։ Պարոն Սահակյան, Մասսում տեղնուցած դեպքում նաև շատ ժամանակ կապում են ռեյտինգային համակարգի հետ, որների կուսակցական պայքարի առիթ է հանդիսանում։ Ճիշտ ասած, այդքան դեպքեր շատ ծանոթ չեմ եւ չգիտեմ ինչ եք հարցնում։ Պարոն Բազմասեր Առաքելյանի եւ բանի ձեր ցուցակով առաջադրված Բազմասեր Առաքելյանի եւ Դաշնակցականի միջև ծեծկրտուք է տեղի ունեցել, այսինքն ծեծել են Դաշնակցականը, ինչպես է։ Դե հիմա ամեն մեկը մի բան եք ասում, ձեզ թվում է ես ամբողջ օրը նստած տեսնեմ թե որտեղ է ծեծկրտուք։ Իհարկե պետք է ծեծկրտուք չլինի։ Բնական է ամեն ինչ կարգադրեց, որ տենց չլինի։ Պետք է բախումներ չլինեն։ Բախումներ չլինեն, հենց այդ նույն օրը Բազմասեր Առաքելյանը փաստորեն նման միջադեպի մեջ է։ Միգուցե միջադեպ եղել է, բայց ինչ աշճան դա դուք եք հիմա ասում, ես ծանոթ չեմ այդ միջադեպին։ Լևոն Զուրաբյանը առաջարկեց փակ նիստ հրավիրել Ղարաբաղի հետ կապված։ Փակ նիստը հրավիրում են падգամավորները եւ ոչ թե ազգային ժողովի նախագահ։ ազգային ժողովի նախագահը ինչու որևէ հայտարարություն չարեց սահմանի այդ տեսակ լարվածության հարձակման դեպքում։ Իդեպ շատերը նշեցին եւ Մենք ամբողջ օրը դրանով ենք զբաղված։ հայտարարություն չտեսանք։ Մենք ամբողջ օրը այդ մասին ենք խոսում եւ այդ ուղղությամբ ենք։ Ինչ հայտարարություն, երբ որ միջադեպը դուք էլ մտածում եք պատերազմական գործողություններին, դատապարտում եք պատերազմի ժամանակ կարողանում ես ուժերդ լարել որպես ժողովուրդ, որպեսզի հնարավորինս չկարողանան քու երկրի սահմանները լծվել, ինչ է նշանակում հայտարարություն։ Այսինքն երբ հայտարարեինք, որ այս ինչ բանը տեղի է ունեցել, մի խոսքով այդ հայտարարությունը եղել է։ Ենթադրենք ես էլ ասեի, որ այս ինչ բանը տեղի է ունեցել։ Եվ այդպիսով արդեն այդ հանցանքը վերացավ, էլ հանցանք չի, կամ էլ չի լինելու դա։ Չէ, պարզապես Հայաստանի կողմը եթե աներ այդպիսի արձագանք, միջազգային կառույցներից էլ կպահանջեին այդ։ Ոչ մի հայաստանյան կողմը ոչ միայն ասում է, այլ միջազգային կառույցների հետ էլ է աշխատում։ Ըստ էության մի քանի անգամ կրկնել ենք, որ որևէ միջազգային կառույց նման խնդիրներում որոշից դեր չի կատարում եւ մենք մեր ուժերը մեր վրա ենք դրել։ Մենք պիտի կարողանանք մեր խնդիրները մենք ինքներս լուծել։ Իհարկե, եթե որևէ կառույց կլինի միջազգային եւ կփորձի նաեւ օժանդակել, բնականաբար մենք դա էլ ընդունում ենք։ Պարոն Սահակյան, այն որ պաշտպանության նախարարը առաջին համարը ցուցակի այն դեպքում, երբ այսպես իրավիճակում է գտնվում երկիրը եւ ամեն օր սահմանի լարված։ Չէ, գիտեք, այդպես ասել ով է առաջի համար, ով է վերջի համարը, վերջին հաշվով դուք պիտի մտածեք հետեւյալի մասին, որ սա նոր ընտրական կարգ է եւ այստեղ խնդիրները չի վերաբերում ով է առաջինը, ով է վերջինը։ Այս պարզապես նստել, քննարկել են, գտել ենք, որ առաջի համարները լինեն մարդիկ, որոնք հնարավորություն ունեն ըստ ամենայնի ներկայացնել հանրապետականի գործունեությունը եւ կարողանան զբաղվել նաեւ դրանով։ Դա չի խանգարի հիմնական գործին։ Ես չեմ կարծում կխանգարի, որովհետև հիմնական գործը, պաշտպանության գործը շտաբի ղեկավարի վրա է դրված, իսկ նա քաղաքացիական պաշտոն է, բնականաբար այդ ամեն ինչը տեսնում է, հետևում է եւ փորձում է լուծումներ տալ։ Ըստ էության իհարկե շատ դժվար է, բայց ասեմ ձեզ, որ նա առավոտվանից մինչև կեսգիշեր աշխատանքի մեջ է։ Պարոն Սահակյան, քիչ առաջ Սերյան Օհանյանը նոր հայտարարություն տարածեց, որ զինվորը պարտավոր է պայքարել նաև խրամատից դուրս, ինչ կարող եք ասել այդ մասին։ Դուք այստեղ տեսնում եք Չեմ հասկանում ինչի մասին եք խոսում, խրամատից դուրս պայքարելը որն է։ Նկատի ունեմ, որ բանակը այսպես հնարավոր է երկու մասի բաժանվի առաջիկա խորհրդարանական ընտրություններին։ Միշտ իշխանությունը բանակը ծառայեցրել է իր համար քվեներ ապահովելու համար։ Ես չեմ կարծում այդ հարցը գոնե անցածում ինչ որ մտածել են, փորձել են ինչ որ
ժողովրդին ներկայացնել դա մի կողմ եմ թողում, որովհետև եւ ճիշտ կա եւ ոչ ճիշտ կա։ Այս պայքարի ընթացքում բնականաբար նման խնդիր չի կարող լուծվել, որովհետև ըստ էության ընտրական համակարգը այնպիսին է, որ ինքը հնարավորություն չի տալի ձեր ասած անել, որ բանակին պետք է, չգիտեմ, իշխանությունները այնպես անեն, որ իրան ընտրի։ Դա անհնար երևույթ է, որովհետև ընտրատեղամասերում հնարավոր չէ որևէ այլ խախտումներ անելը։ Ուղղորդում չի լինելու այսինքն։ Նույնիսկ եթե ուղղորդվել է, ուղղորդումը չի անցնի։ Պարոն Սահակյան, բազմաթիվ խմբակցությունների կողմից ասվում է, որ ՀՀԿ-ն առաջին փուլից հետո մեծամասնություն չի կազմի։ Դուք ձեր շանսերը ինչպես եք գնահատում։ Ցանկացած քաղաքական ուժ, ես է որպես ներկայացուցիչ, փոքրից միջև մեծ, երբ որ մասնակցում է ընտրություններին, առաջինը այդ խոսքն է ասում, որ մենք ամենամեծամասնությունը մենք ենք կազմելու։ Այդպես է ես եմ ասում։ Եթե փոքրերը ասում են, մեծերը կասեն ու կասեն։ Ըստ էության մենք այսօր ոչ միայն մտածում ենք առաջի փուլն անցնելու, այլև նաև գիտակցում ենք, որ ընտրությունները պիտի անցնեն այնպես, ինչպես որ մեր ժողովուրդն է, մեր հասարակությունն է ուզում եւ ամենակարևորագույն խնդիրը այսօր մեզ համար հենց դա է, որպեսզի օրինական ընտրություններ լինեն։ Պարսակյան, ձեր հարցը չի վերում իր աշխատակիցների բարեկամներին գրանցում այն ընտրատարածքում, որտեղ ձեր տղան է։ Ոչ, նախ իմ հարցը եթե ուզենա էլ չի կարող վերել, ու բերի որևէ տեղ գրանցի։ Քիչ առաջ երբ խոսում են այդ մասին, ասեմ հետեւյալը, որ նախ եւ առաջ դա թույլատրելի է, օրենքով թույլատրելի է։ Եվ վերջին հաշվով ընտրությունն մարդը երևի մեկին ուզում է ընտրի, գալիս գրանցում է իր բարեկամի տանը, որը օրենքը թույլ է տալիս։ Եթե դա ով ասեց, որևէ մեկը չի պարտադրում, բայց եթե դա չի կարելի, ուրեմն պատգամավորները, որ խոսում են, պիտի օրենքը փոխեինք, որ չթողենք։ Եվ վերջին հաշվով այսօր գրանցումը այն սովետական ժամանակաշրջանի գրանցումը չի։ Մարդը կարող է միտեղ գրանցված լինի 5 տեղեր տուն ունենա։ Այնպես որ ինքը ուզենա այն տանը կգնա այնտեղ կապրի, այնտեղ կքվյարկի, ուզենա մյուս տանը կապրի, այնտեղ կքվյարկի։ Բայց չեք բացառում, որ ձեր հարցը ինչ որ ագիտացիա արել է։ Նախ իմ հարցը ես ձեզ ասեմ, որ շատ խոսում եք, ուզում եմ վիրավորվել, բայց նաև չեմ ուզում վիրավորվել այն իմաստով։ Իմ հասը բավականին բարեհոգի աղջիկ է եւ շատ լավ աշխատող եւ ճանաչվում է ամբողջ շրջապատի համար, եւ նույնիսկ եթե ցանկանա էլ մարդ գրանցելու, դա կարծում եմ իր գործը չի կարող լինել։ Եթե մենք մտածենք մարդիկ պետք է բերեն գրանցել տանք, դա ոչ թե մեր հարցին պիտի դնենք, այլ Գալուս Սահակյանը մարդ կբերի կգրանցի, բայց ոչ հարցը։ Այնպես դրա համար էլ ասում եմ նման տեղեկությունները ովքեր տարածում են, դրանք սովորական զազրախոսներ են։ Դա ոչ թե իմ հարցին է վերաբերվում, դա վերաբերվում է ինձ, որովհետև մարդիկ մտածել են, որ մի բան գտնեն ասեն, դրանով իսկ Գալուս Սահակյանին կարող է վիրավորել, չմտածելով, որ Գալուս Սահակյանը այն մարդն է, որ ոչինչից չի կարող վիրավորվել, որովհետև ուրիշի ունեցվածքից երբեք ու երբեք չի օգտվել։ Իսկ ցուցակում ձեր տեղից, պարոն Ես որպես Գալուս Սահակյան, նույնիսկ եթե ցուցակում էլ չլինեմ, իմ տեղը այնպիսին է, որ մշտապես կա, այնպես որ ես ոչ թե սովորական քաղաքական գործիչ եմ, այլ հիմնադիրն եմ կուսակցության եւ կուսակցության մեջ այդպես էլ ընդունվում եմ հիմա։ Այնպես չի, որ խնդիրը հետեւյալն է, որ անպայման ես պիտի պատգամավոր դառնամ եւ ամենաբարձր տեղում պիտի լինեմ։ Իմ խնդիրը հետեւյալն է, այնպես մնամ, ինչպես որ եկել եմ եւ կարողանամ միջև վերջ, ինչպես որ եկել եմ, այդպես էլ փորձեմ այն աշխատանքը, որ դրված է ինձ վրա, միջև վերջ հասցնել։ Որտեղ եք ձեզ պատկերացնում։ Ասում եք նոր մշակույթ է գալու սահմանադրական փոփոխություններից հետո, բայց երկրորդ տասնյակում հանրապետականի մենք տեսնում ենք, որ նույն դեմքերն են, նույն բայց ինչ եք կարծում, նրանք ովքեր, այսինքն նոր մշակույթ, դա չի նշանակում երիտասարդություն։ Երիտասարդները պիտի կարողանան պայքարել ինչ-որ մի բան ստեղծել, որպեսզի այդ բանին հետո տեր կանգնեն։ Մենք կարողացել ենք ստեղծել եւ մենք խնդիր ունենք եւ ոչ թե պատգամավորության եւ այլ խնդիրներ, որը կուսակցության
ստեղծելուց հիմնադրվել է եւ այդ հիմնադրումը մենք միջև վերջ պիտի հասցնենք։ Նոր դեմք ասելով դա չի նշանակում մարդիկ, որոնք ոչ մեկը չի ճանաչում, ոչ էլ իրեղեն գոյություն են ունեցել քաղաքական դաշտում։ Դրանք մարդիկ են, որոնք զբաղվում են քաղաքականությամբ։ Եթե որևէ մեկը կլինի, որ կասի, որ ես շատ ավելի մեծ քաղաքական գործիչ եմ կամ ինչպես Գալուս Սահակյանն է, ես կարծում եմ իմ տեղը կզիջեմ իրեն։ Պարոն որտեղ եք ձեզ պատկերացնում ընտրություններից հետո ինչ է լավ կլինի որ Նախ եւ առաջ պիտի նայել ընտրությունները ինչքան ձայն ես վերցնում, ինչ ես մտածելու ձայները վերցնելուց հետո դա խաղաղ առաջընթաց է, թե որոշակի մեծ դժվարություններ կա։ Ընտրություններից հետո այդպես ենք մտածում մենք եւ երևի մտածում ենք ընտրություններից հետո պետք է լինեմ ազգային ժողովի նախագահ թե ոչ, բնական է շատ կուզենայի որ լինեի, բայց նույնիսկ եթե չլինեի, համենայն դեպս ով որ լիներ, անպայմանորեն իմ համաձայնություններ կլինի։ Ավակների խորհուրդը առաջին տասնյակն է ձայն բերելու հանրապետականին, այսինքն իրենք են այդ շոկի հանրապետականի։ Դրական օրենսգիծը դες բացատրել